մարդու կամքից հակառակ նրա հեճուկս մարդու կամքի ոչ մեկ չի կարող տնօրինել նրա սեփականություն հանդիսացող աշխատավարձը։ Առանց աշխատակցի կամքը հարցնելու պահում չի կարող կատարել։ Չէ՞ որ այդ հոդվածը, այդ 5-րդ հոդվածը պարտադիր է եւ այլն ճանաչվել են հակասանարական։ Այո, իսկապես թերությունները կա եւ նրանք նույնպես ընդունում են։ Այդ որոշումը նաեւ օգուտ գործատուների է, որովհետեւ ինքը արդեն արձանագրեց սահմանադրական դատանը, որ հարկային գործակալ չի կարող դիտվել գործատուն։ Եթե որևէ մի կարգավորում հանրահասարակության մեջ բացարձակ ոչ է, ապա այնտեղ փնտրեք կամայականություն կամ արտունանքների խախտում։ Ինչ որ մի արդարադատության շղարշ ստեղծելով թեթևացնեն այն լարվածությունը, որ ստեղծվել է հանրության մեջ։ Այսօր ավելացրեցին, հարցերը լուծվեցին, 10 տարի կամ 5 տարի հետո եւս այս խնդրի առաջ են կանգնելու, ու նորից ինչ որ նահագից պետք է մտածեն, ասեն՝ լավ, բերեք 10%-ով էլ դեր վրայի բեռը ավելացնենք եւ մեր խնդիրները լուծենք։ Այդ գումարը ինչքան երկար իրենք պահեն իրենց ձեռքում, ինչքան երկար ֆռացնեն, այնքան իրենց շահը նրանք կհետապնդեն։ Մեր պայքարը շարունակվելու է այսօրին դեմ, որտեղ ինքը բացի հակասահմանադրական լինելուց նաև հակասոցիալական օրենքը, որտեղ վատացնում է մարդկանց սոցիալական վիճակը։ Ցանկացած տիպի աջակցություն ցուցաբերելու եմ այս պայքարում, որպեսզի անձի անմիջականորեն գործող սեփականության իրավունքը չոտնարվի։